ժամանակ հետաքրքիր այն իմաստով, որ իրավիճակներ են փոխվել համաշխարհային եւ տարածաշրջանային շուկաներում, պատահական չէ, որ մեկ ամիս հետո ընդհանրապես մի փոքր ավելի շուտ մենք էլ ենք մեր ծրագրերով մեկնելու Թեհրան, այս ստեղծվելիք հարաբերությունները ամրապնդելու Եվ յուրաքանչյուրս մեր պոտենցիալին համապատասխան գործընկեր գտնելու համար։ Օտարերկրյա ներդրողների համար Հայաստանի բիզնես միջավայրը շատ գրավիչ է, եթե լսեցեք վարչապետի ելույթում դրույթ կար, մենք կարողանում ենք առանցին ծրագրերի պետական հովանավորություն իրականացնել ու ուղեկցել ծրագիրը միջև վերջ։ Ներդրողները օգտվում են շատ լավ օրենսդրական եւ ինչ պետական համաձայնագրերի արկայության դեպքում պետական աջակցությունից միջնեց միջավայրը շատ գրավիչ է։ Այն, որ մենք այսօր ունենք տնտեսական հարաբերությունների որոշակի ոլորտներում լճացում, ունենք պրոբլեմներ արտաքին շուկաների ազդեցության հետևանքով, սա չի նշանակում, որ Հայաստանում բիզնես միջավայրը թուլացել են։ Ինքը ներդրողի համար շատ գրավիչ է եւ վկայություն է այն գործընկերները, որոնք Հայաստանում աշխատելով կարող են իրենց ապրանքը, ծառայությունները, թե հայկական շուկա մատուցել եւ թե արտահանել տարբեր երկրներ։ Իրանական կողմը մեր անկախության 24 տարիների ընթացքում Հայաստանը հիմնականում դիտարկել է որպես սպառողական շուկա եւ մենք շնորհակալ ենք, որ 90-ականներին իրանական ապրանքները օգնեցին մեզ ապրանքային սովը ճգնաժամը հաղթահարելու։ Այսօր իրանական կողմը պետք է Հայաստանին դիտարկի եւ դա ենք մենք փորձում ապացուցել, հասկանալ, որ սա ներդրումների եւ արտադրության հարթակ է, ոչ միայն սպառողական շուկա։ Հասկանում եմ, ստացում եմ, հասկանում եմ։ Արդեն երկրորդ տարին են մեր արդյունաբերողների միությունն էլ ավելի ակտիվ աշխատում այս ոլորտում։ Գրեթե համոզմունք կա, որ այդպես է գիտակցում նրանց մոտ ձևավորված է։